Ողջույն, Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Հելսինկյան քաղաքացիական ասամբլե Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցին, պատճառը այն է, որ 3 գրասենյակը հրապարակել է միանգամից 2 զեկույցներ, երկուսն էլ իմ տրամադրության տակ են, մինչև այս հարցազրույցի ես դրանք բնականաբար ընթերցել եմ, առաջինը այն մասին է, որ 2016 թվականին զինված ուժերում արձանագրվել է ոչ թե 162 դեպք, ինչպես հաղորդել էր նախկինում, գրասենյակը այլ 13-ով ավել, մանրամասները կխոսեն, ինչպես նաև տեղեկանք 2017 թվականի առաջին 6 ամիսներին Հայաստանի և Արցախի զինված ուժերում հայկական բանակում, այսպես ասենք, մահացության դեպքերի մասին էր, ողջույն պարոն Սաքունց, տխուրառիթ է ընդհանրապես խոսելու բանակում զոհվածների մասին, որովհետև սա մեր տղաներն են, մեր բարեկամներն են եւ Հայաստանն ու Արցախը շատ փոքր է, կարող ենք ասել յուրաքանչյուր գրեթե յուրաքանչյուր ընտանիք շատ, այսպես ցավով է արձագանքում այս դեպքերին։ Նախ ուզում եմ սկսենք անցյալ տարվանից, զեկույցներից մեկում դուք նշել եք 13 անուն, որոնք չէին եղել ձեր նախորդ զեկույցի մեջ։ Այ ինչպես դա կարողացաք հայտնաբերել այդ անունները։ Գիտեք մի բան է, երբ որ ասվում է, որ 13-ով ավելի պիտի լինի թիվը, մեկ այլ բան, երբ որ անուն առանուն նշվում է։ Խնդրեմ։ Բնականաբար դա մենք պաշտոնական հաղորդումների հիման վրա ենք ստացել եւ իհարկե աղբյուրները այս պահին մենք նպատակահարմար չենք գտնում հրապարակել, ինչու համար… Այսինքն 13 զոհ ավել անունների ձեր աղբյուրը պաշտոնական… Այո, վերստին պաշտոնական աղբյուրներն է և եթե պաշտպանության նախարարությունը կհետաքրքրվի կամ ցանկանա, որպեսզի ոչ թե աղբյուրների, այլ այս պատկերի հետ կապված քննարկի և այլն, ապա մենք պատրաստ ենք նաև համապատասխան հիմնավորող փաստաթղթերը ներկայացնել, այսինքն դա ոչ թե մենք ինքնուրույն ենք հորինել, հա, կամ մտածել անունազգանուններ եւ այլն, այլ դա պաշտոնական վերստին աղբյուրներ են։ Բայց ցավալին կայանում է նրանում, որ մենք արձանագրում ենք հետեւյալը, որ պաշտպանության գերատեսչությունը ինքը այս տվյալները չի ամփոփում եւ չի հրապարակում հերթական անգամ արձանագրում։ Ինչու, ես միջանկյալ հարցամ, ինչու, եթե պաշտպանության նախարարությունը ընդունում է, որ 2016-ին զոհերի թիվը 160-ից ավելին է, ի՞նչն է խանգարում, որ ասի 173 է օրինակ։ Այսինքն իհարկե ամեն մի մահը, ամեն մի թիվը դա սարսափելի է, բայց երբ որ խոսվում է 160 եւ ավելիի մասին, ինչու՞ չպիտի խոսի 170-ի մասին։ Տրամաբանությունը չեմ հասկանում։ Ի վերջո խոսքը 1-ի ու 100-ի մասին չէ տարբերությունը։ Ես ուղղակի կհիշեցնեմ ձեզ նախորդ տարիներին, երբ որ նման այս զեկույցների հետ կապված կար այսպիսի մի արձագանք, որ միայն վիճակագրություն է վարվում, հա, եւ այլն, այս վիճակագրությունը ընդհանրապես ինչու է վարվում, կամ ընդհանրապես նպատակայնության մասին էր հարցը բարձրացվում։ Եվ ես հասկանում եմ, իհարկե համաձայն չեմ եւ չեմ ընդունում այդ դիրքորոշումը, բայց հասկանում եմ, թե ինչու պաշտպանության գերատեսչությունը խուսափում է իրական պատկերը ամբողջական ներկայացնելուց, որովհետեւ ամեն մի մահվան դեպքի համար ինքը պատասխանատվություն ունի։ Այսինքն 30 մահվան համար 30 հոգու համար պատասխանատվություն ունի, 100 մահվան համար 100 հոգու արժեվ եւ թվի ավելացման զուգահեռ պատասխանատվության աստիճանը մեծանում է։ Եվ ակամայից ինքնապաշտպանական այս պետք է ասեմ, որ անհիմն պետք է ասեմ, ինքնապաշտպանական այդ մղումը, գիտակցումը հանգեցնում է նրան, որպեսզի նրանք թվերը իրական մահացության թվերը չհրապարակեն։ Ինչու՞, որովհետև ակամայից հարց է գալիս, բայց դուք ի՞նչ եք արել։ Լավ, որպես պաշտպանական գերատեսչություն, որպես գլխավոր շտաբ, ի դեպ շատ այստեղ կարևոր է երկու մարմինները զինված ուժերի իրարից տարանջատել հստակ, որովհետև իրենց գործառույթներն էլ է հստակ տարանջատված։ Զինվորական ծառայության կազմակերպման անմիջական պատասխանատուն գլխավոր շտաբն է։ Մարտական հերթապահության կազմակերպման պատասխանատուն գլխավոր շտաբն է, ինքն է զինվորական ծառայության կազմակերպողը։ Պաշտպանության բնակավարում ընդհանրապես քաղաքականության մշակման պատասխանատուն պաշտպանության նախարարությունն է, այդ թվում նաև զինվորական ծառայության հետ կապված քաղաքական գործիքների, որի նպատակը պետք է լինի հաշվետվողականության բարձրացումը գլխավոր շտաբի, ուրեմն պատասխանատվության բարձրացումը, հա, եւ մեխանիզմների ապահովումը։ Եվ հիմա այստեղ մենք այս տեղեկանքների միջոցով, նաեւ այդ թվերի հրապարակման միջոցով օրակարգային հարց ենք դնում, որ ինչքանով կարող ենք արդյունավետ գնահատել զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից զինվորական ծառայության կազմակերպումը կարող ենք համարել որ անարդյունավետ։ Ինչքանով կարող ենք համարել արդյունավետ պաշտպանության նախարարության կողմից իրականացվող քաղաքականությունը կապված ուրեմն զինված ուժերում զին ծառայողների կյանքի, առողջության, նրանց ծառայության կազմակերպման ուղղությամբ կամ բնակավարում գլխավոր շտաբի պատասխանատվության հարցը, դա քաղաքականության առարկան է հանդիսանում, որը կնպաստեր այս նման դեպքերի, հա, նվազեցմանը։ Կարող ենք համարել եւ կարող ենք գնահատել, որ անբավարար։ Հիմա այսպես մենք գնահատելով, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ պաշտպանական գերատեսչության կողմից ոչ թե համարժեք արձագանք ենք ստանում, խոսքը չի վերաբերում բարային մտահոգությունների, զգացմունքային ինչ-որ ձևակերպումների, շատ դեպքերում նաև ոչ հիմնավոր մեղմ ասած քննադատությունների, թե ինչ ենք, հա, այս ամենակատարում, այլ չենք տեսնում գործողություններ, որը մեր մոտ վստահություն կառաջացնի, որ այդ գործողությունները իմ նշած այս իրավիճակի, հա, փոփոխմանն է ուղղված կամ դրա բացառման է տխուր դեպքերի։ Պարոն Սաքունց, տեսեք, ես որևէ կերպ Հայաստանի կառավարական որևէ մարմնի պաշտպանը չեմ, որտեղ ես լրագրող եմ, բայց այնուամենայնիվ ես հետ ուզում եմ մի փոքր, այսպես վեճ չասեմ, բայց ասել հետեւյալը գոնե, որ երբ որ ես համեմատում, իհարկե ես խորությամբ մահացության դեպքերը չեմ ուսումնասիրում, բայց որպես լրագրող, երբ որ ես հետևում եմ 90-ական թվականներից այս վիճակագրությանը, ես էլ եմ պահում այս ցավալի վիճակագրությունը եւ համեմատում եմ իրականության հետ, տարի տարու վրա մեր պաշտպանական գերատեսչությունը այնուամենայնիվ շատ ավելի թափանցիկ եւ պատասխանատու է։ Ես կարող եմ բերել 90-ականների, 2000-ականների թվեր ցույց տալու համար, որ ահա որ մեծ տարբերություն է եղել, ասենք զոհվել է 50 մարդ, ներկայացվել է 20-ը։ Այսպիսի, ուզում եմ ասել, որ այնուամենայնիվ ոչ մի ձևով ես չեմ կարող համեմատել անցյալն ու ներկան։ Պաշտպանելով որևէ մեկին։ Հասկանում եմ։ Ես հասկանալով եւ ընդունելով, որ իրապես կա այդպիսի մոտեցումներ եղել թաքցնելու, բայց պայմաններն էլ տարբեր են։ 90-ական թվականին նախ ռազմական գործողությունների ժամանակ ընթացք, մինչև 94 թիվը, չնայած 94 թվականից զինադադարի հրադադարի ճիշտ հաստատումից հետո մինչև ես կարող եմ ասել 97, 98, մինչև 2000 թվականները այդ ձեր նշած պատկերը, այսինքն մոտեցումը հստակ որպես վարքագիծ այդպեսին էր։ Ոչ մի կերպ հնարավոր չէր, ուրեմն հստակ թիվ իմանալ։ Պետական տարբեր մարմինների կողմից հրապարակող թվերը մինչև կար առելի տարբերություն։ Առաջի ժամանակ ընթացքում, այսինքն երբ որ ըստ էության պարտադրված պատերազմական գործողությունների ընթացքում նաև զինված ուժերն էին որպես այդպեսին կայանում, ինստիտուցիոնալ տեսակետից կայացման փուլում էին։ Ես ինչ որտեղ հասկանում չեմ հարթարացում եւ չեմ համաձայնվում, այնուամենայնիվ պատասխանատվությունը կապ չունի, պետությունը պետքա կրի եւ հստակ պետք է ամեն մի մահվան դեպքի համար պատասխանատվությունը կրի։ Պատասխանատվությունը ինչ իմաստով։ Մահվան դեպքերի փաստի ուղղությամբ արդյունավետ քննություն իրականացնի եւ մեղավորներին կամ պատասխանատուներին, հա, բացահայտի եւ համապատասխան գործողություններ իրականացնի, որպեսզի դա չկրկնվի։ Այն դեպքերում, երբ որ խոսքը վերաբերում է ոչ թե հակառակորդի կրակոցից սպանված դեպքերի, թե այստեղ էլ խնդրեմ։ Ուրեմն այստեղ էլ կա խնդիրներ, որովհետեւ այն ժամանակներում իրապես ես համաձայնվում եմ մի բանում։ Այն ժամանակներում ոչ հրադադարի ռեժիմի խախտումը, ես նկատում եմ 94-ից մինչև 2000-2001 թիվը, ոչ հրադադարի հետևանքով մահացության շատ դեպքեր գրանցվում էին, ձևակերպվում էին որպես հակառակորդի կողմից, հա, հրադադարի խախտումը։ Դա ես կարծում եմ անբարո երևույթ է։ Իհարկե, եւ դա է, այսինքն խոսքը գնում է ոչ արդյունավետ քննության։ Ամեն մի մահվան դեպքում պետությունը այո ունի պոզիտիվ պարտավորություն դա եւ մեր ուրեմն օրենսդրությամբ եւ նաեւ միջազգային պայմանագրերով, որի մաս է կազմում Հայաստանը, դրանով է սահմանված, ունի պոզիտիվ պարտականություն արդյունավետ քննություն իրականացնելու մահվան յուրաքանչյուր դեպքի համար։ Ինչի համար ուղղությամբ, ինչի համար, որտեղ կյանքի իրավունքի բնագավառում պետության պոզիտիվ պարտականությունն է դա։ Ոչ միայն ինքը պատասխանատու է կանխելու այն գործոնները, որոնք հանգեցնում են իր ենթակայության, իր հսկողության տակ գտնվող քաղաքացու, ուրեմն կյանքին սպառնալիք դրանց կանխելու, այլ նաև մահվան փաստի դեպքում արդյունավետ քննություն իրականացնելու, բացահայտելու այդ գործոնները մեկ, եւ երկրորդը գնահատական տալու, իրավական գնահատական։ Եվ այդ պարագայում, այո, նաև հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման դեպքում քրեական գործը ոչ թե պետք է հարուցվի ազգային, կրոնական կամ չգիտեմ ինչ որ ատելության հիմքով, եթե նույնիսկ այդ հոդվածով է քրեական գործ ասում, անպայման պետք է պատասխանության հարց լինի նաև, թե մարտական հերթապահության կազմակերպողների կողմից ինչքանով է ապահովված եղել մարտական հերթապահության կազմակերպման կանոնները, այդ թվում անվտանգության միջոցները, կանխարգելման միջոցները, այսինքն այստեղ հրամանատարի գործողությունների մեկ, երկրորդը զինծառայողների հրահանգավորման անհատական պաշտպանության միջոցներ եւ այլն, այսինքն սա բոլորը համալիր պետք է դա համար կոչվում է քննությունը պետք է լինի բազմակողմանի, օբյեկտիվ եւ լրիվ։ Եվ այդ պարագայում, այո, թող քննության արդյունքում բացահայտվի, հիմնավորվի ավելի ճիշտ, որ այստեղ տարբերակ չկար, որ հակառակորդի կողմից այդ հրադադարի ռեժիմի խախտման միանշանակ միայն այդ գործոններով պայմանավորված եւ այլ գործոններ, որոնք կարող էին նվազեցնել դրանց ազդեցությունը կամ տխուր հետևանքները, այլ գործոնների դերը նշանակություն չունի, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր կողմից մահվան դեպքերով քրեական գործերի քննության պրակտիկան ցույց է տալիս, որ ցավոք սրտի արդյունավետ բազմակողմանի օբյեկտիվ լրիվ քննություն չի իրականացնում։ Ես կհիշեցնեմ Ինջողելյանի գործը, Հակոբ Ինջողելյանի գործը, որը Փարքասու մահվան հետ կապված չէ, բայց գերության մեջ ընկնելու հարց է, չէ՞։ Դուք հիշում եք, որ քրեական գործ հարուցվեց, ուրեմն կանոնները խախտելու եւ հակառակորդի, հա, տրամադրության տակ ընկնելու այդ բանով։ Բայց մի կարևոր հարց մնաց այդպես է լոթում կապված։ Ինչպես հայտնվեց Հակոբ Ինջողելյանը այն տեղում, որտեղ չպետք է գտնվեր։ Վերջնաշուն այնտեղ կա տեղեկատվություն, որ նրան ուղարկել են ջուր բերելու, տեսողության հետ կապված լուրջ խնդիրներ ուներ այդ տղան, չէ՞։ Այդ հարցերը քննության առարկա չդարձան, չէ՞։ Ի վերջո բախտը բերեց, ասենք թե կարողացավ վերադառնալ։ Այո, շատ լավ էր, որ այդ տղան իրավաբան վերադարձավ, շարունակեց նաև ծառայությունը։ Այո, բայց այստեղ հիմա տեսեք ոնց է։ Այստեղ պատասխանատվության հարցը այն հանգամանքների ձևավորման կամ առաջացման մեջ, որի արդյունքում զինծառայողը հայտնվեց գերության մեջ, այդ ուղղությամբ զինվորական հրամանատարության պատասխանատվության խնդիրը այդ հանգամանքն առաջացնում է, մնաց օդում կախված ընդհանրապես չուսումնասիրված։ Նմանապես ես ասեմ, որ շատ դեպքերում անհայտ կորածների, այդ հատկապես մինչև նույնիսկ մենք անհայտ կորածներն ունենք 97 թվականին, որքան զարմանալի է, այսինքն հրադադարի ռեժիմի խախտումից հետո դեռ 97 թվականին անհայտ կորած ենք ունեցել։ Քննության իրականացման պահանջի մասին ենք մենք անդադար դնում, որ այո, հասկացան, որ հակառակորդի մոտ հայտնվեց կամ անհայտ կորավ, չէ՞, նա ճակատագրի եւ գտնվելու մասին տեղեկություն չունենք, բայց այն հանգամանքների ուղղությամբ, հա, քննության իրականացումը դա հակառակորդի հետ կապված չի։ Պարոն Սաքունց, տեսեք, ես միշտ այն տեսակետն եմ պաշտպանում, որ մեր խնդիրների մասին պետք է խոսենք այստեղ։ Եթե Ադրբեջանում կան, այսպես ասեմ, խիզախ մարդիկ, իրենք պիտի իրենց այդ խնդիրների մասին խոսել, եւ ես միշտ կողմնակից չեմ, որպեսզի խոսենք Ադրբեջանի բանակում տիրող իրավիճակի մասին։ Ինձ հետաքրքրում է հայկական բանակը, որտեղ դա մեր բանակն է, մեր երեխաներն են այնտեղ ծառայում։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ ձեզ երկու հարց տալ, քանի որ այս թեմայի մասին չենք խոսում։ Այ դուք կարողանում եք նման այսպիսի ամփոփագրեր պատրաստել։ Ադրբեջանում արվում է այս գործը, թե չի արվում, եւ ինչ ձևով է արվում։ Ձեր հարցի ուրեմն հիմնավորման մասում, որ իրապես մեզ մտահոգում է մեր զինված ուժերում եւ իհարկե մեր իշխանությունների պատասխանատվության հարցած, ես հիշեցնեմ, որ Խորհրդային Միության փորձը, որ օրինակ Աֆղանստանի պատերազմի մասնակիցների կամ նրանց մահացության վերաբերյալ տվյալները միայն 80 քանի թվականների նոր հրապարակվեց, չէ՞ մոտ 15000, այդ հասկանալի չէ կամ չգիտենք դա իրական է թե չէ։ Այն ժամանակ պետության ղեկավարությունը գախնի նույնիսկ գրությամբ, չնայած թե ոչ հրապարակային, բայց գոնե ինչ որ տարածեց, որ մարդիկ իմացան մոտ 15000-ի ինչ որ մահացան դեպքեր։ Սա խոսում է այն մասին, որ իշխանապես մարդկային կյանքի, այսինքն քաղաքացու արժե պետության պատասխանատվության հարցը չի կարող գախնի համարվել։ Բացի առանձին ինչ որ դեպքեր կան, հա, ինչ որ գախնի գործողություն, եւ այն չնայած դրանք էլ պետք է անպայման հիմնավորն են ինչքանով է արդարացված այդ գործողությունները եւ ինչ նպատակ է հետապնդում օրինաչափ նպատակ, բայց զինծ առայողների կոնկրետ դեպքերում, հա, ինքը չի կարող գաղտնիք համարել, սա մեկ, որովհետեւ մենք դա այս փաստերի միջոցով բարձրացնում ենք պատասխանատվությունը, մեկ հանրային պահանջը, վերահսկողության դա գործիք է, ինչի համար որպեսզի կանխվի հետագա նման մահացան դեպքը, այսինքն հիմքում դրված է մարդու կյանքի, նրա առողջության, անվտանգության, ապահովման, ապահովման ուղղությամբ իշխանության պատասխանատվության հարցը։ Սա հնարավոր է եւ սա պետք է լինի միայն այնպիսի երկրներում, որտեղ փառքասու դերևս ասենք թե ամբողջական տոտալիտար կամ բռնապետական ռեժիմ չկա։ Ադրբեջանի իշխանությունները ողջագրել են այդ քաղաքականություն, որ զինված ուժերի մահացան դեպքերի վերաբերյալ տվյալների հրապարակումը քրեորեն հետապնդելի արարք է։ Հա։ Մեր մոտ էլ կան գաղտնի տեղեկություններ, օրինակ համար զորահավաքի տվյալները, կամ զինված ուժերի թվականակը համարվում է գաղտնի տեղեկություն։ Ու զարմանալի է, թե ոնց կա, ինչով է պայման, ինչով է դրա հիմնավորվածությունը, որովհետև չի կարա որևէ կերպ հիմնավորում ներկայացվի, որ օրինակ զորակոչի գենթարկված քաղաքացիների տվյալները հանդիսանում են պետական գաղտնի կամ ռազմական գաղտնի կամ զինված ուժերի թվականակը, այն դեպքում, երբ որ պետությունը պարտավորություն ունի ՄԱԿ-ի Միավորված ազգերի կազմակերպության առջև, հա, այդ թվականակի վերաբերյալ տվյալներ ներկայացնելու, դուք մինչև նաև զինատեսակների վերաբերյալ, հա, ել չեմ խոսում, ասենք թե չնայած դեռևս դա արդյունավետ չի գործում ԵՀԿ սովորական սպառազինության սահմանափակման մասին պայմանագիրը, որը չի գործում։ Չի գործում, այո, բայց ուզում եմ ասեմ, կա որոշակի ուրեմն պարտավորություններ միջազգային այդ իմ նշած կառույցների առջև, որտեղ տվյալներ են ներկայացում։ Մի շատ զարմանալի, որ պետքա գաղտնի համարվի։ Եվ իհարկե նույնն ասենք թե կներեք, մի քիչ այլ հարցության, բայց օրինակ ոստիկանության նույն թիվը ինչի պետքա գաղտնի լինի վերջում, հա։ Այսինքն մենք այստեղ իհարկե կարող ենք մենք այդ հրապարակենք տվյալները, բայց այստեղ մի կա մտահոգություն։ Անցած տարվա 2016 թվականի մահացան դեպքերի հետ կապված մենք ունեցանք որոշակի կասկածներ, որ արդյոք սա ամբողջական թիվն է եւ լրացուցիչ հարցումներ արեցինք եւ նորից ստացանք, չէ՞։ Հիմա ես ես վստահեցնում եմ, որ ելի վստահ չեմ, որ արդյոք սա ամբողջական թիվն է թե ոչ։ Այսինքն դուք մտածում եք, որ հնարավոր է, որ 2016-ի հատկապես ապրիլյան պատերազմի դեպքերի հետ կապված ամբողջական թիվը չէ։ Այո, մենք մեր ուսումնասիրությամբ ապրիլի 1-ից մինչեւ 5-ը մեզ հասանելի տարբեր տեղեկություններ են, դեպի ասեմ, որ մենք գնացել ենք, հա, մեկ առ մեկ եւ մի հարազատը կարող էր, ասենք թե մեկ այլ հարազատի մասին տեղեկություններ տա, այս շղթայական, իհարկե միայն Հայաստանի Հանրապետության տարածքում 77 մահացության դեպքի մասին են խոսքը գնում։ Հիմա եթե 175-ից հանում ենք 77, հա, դա նշանակում է 98 մահացության դեպքեր եղել են ռազմական գործողություններից դուրս այն մնացածը։ Դա բավական լուրջ թիվ է։ Եթե դուք մենակ մարտական գործողությունների մահացության թիվը հանենք 2016 թվականից 98 մահացության թիվը 15 թվականի եւ նախորդ տարիների համեմատ կրկնակի անգամ ավելի։ Հա, բայց ճիշտ եք ասում, համաձայն եմ, բայց նաեւ պետք է հաշվի առնենք, որ ապրիլյան պատերազմին նախորդել էր մի փուլ, որը նախապատերազմյան փուլեր եւ շարունակվեց, այսինքն միայն այդ 4 օրը չէր, շատ-շատ լարված կրկին ես որևիցե ձևով չեմ ուզում պաշտպանել, ամեն մի զոհը դա մի ընտանիքի ողբերգություն է, բայց այնուամենայնիվ 2016-ը այլ տարի էր։ Պարոն Հակոբյան, եկեք արձանագրենք, որ նույնիսկ պատերազմական գործողությունների ժամանակ ունեցան մահացության դեպքեր, որոնք մարտական գործողությունների հետ չէին։ Դա էլ ճիշտ է։ Դա էլ ճիշտ է։ Եվ նաև մարտական գործողությունների ժամանակահատվածում մարտական գործողությունների հետ կապված մահացության դեպքեր ունեցան, որը պայմանավորված էր բժշկական ծառայության ոչ պատշաճ ապահովման հետ։ Տարրական բուժ ծառայության մեքենան, որ պետք է վիրավորին հասցներ հոսպիտալ կամ համապատասխան բուժ մաս, հա, որպեսզի օգնություն չի աշխատել, անսարք է եղել։ Այսինքն, հասկանում եք, եկեք մարտական գործողություններ ասածը ինքը իրապես դամ լուրջ մարտահրավեր է, չնայած դրա հետ կապված մենք առանձին զեկույցներով անդրադարձել ենք, հա, ինքը առանձին քննության առարկա է, բայց մեզ համար այս հրապարակումների միջոցով մի հարց ենք բարձրացնում. Պետություն, այս փաստերի ուղղությամբ ոչ միայն դու ընթացիկ պարտավորություն ունես, որպեսզի ասենք թե սնունդը ապահովես, զինամթերքը ապահովես, տեխնիկական անվտանգության միջոցները ապահովես, բժշկական ծառայության որակը ապահովես եւ այլն, այսինքն սա տեխնիկական միջոցների անվտանգ շահագործման կանոնները եւ տեխնիկական սարքինությունը ապահովես, այլ նաեւ եթե ելնում են դեպքեր, նաեւ ապահովես պատշաճ քննություն, պատասխանատվության մասին է խոսքը։ Հիմա հարց։ Մենք 162-ից, հա, ասեցինք 170-ը։ Ես հիմա նույնից եմ կրկնում։ Ես վստահ չեմ, որ 175-ը ամբողջական թիվ է, որտեղ պաշտպանական գերատեսչությունը լռում է։ Իր լռությունը ինձ հիմք է տալիս, ավելին անուն ազգաններով չհրապարակելը, հիմք է տալիս տնդելու, հիմք է տալիս կասկածելու, որ ամբողջական թիվը չէ, սա մեկ։ Բայց մյուս հարցը, ով գրեց պատասխանատվություն։ Այսինքն, այստեղ պատասխանատվության, հիմա մենք կարող ենք գիտեք ոնց է, ոչ թե Ադրբեջանի հետ համեմատել, Հյուսիսային Կորեայի հետ կարող ենք համեմատել։ Կարող են գնալ ընդհանրապես մի այնպիսի երկրների հետ համեմատել, որտեղ ընդհանրապես նման հարց դնելը ինքնին հնարավոր չի, որտեղ Ես համաձայն եմ, որ մենք չպետք է համեմատվենք Ադրբեջանի հետ, իհարկե, չպետք է համեմատվենք։ Ես իհարկե այս տվյալների հետ կապված, հատկապես որ դուք անուն ազգանուններ եք նշել, ես կփորձեմ նաև պաշտպանական գերատեսչությունից այսպես հրավիրել եւ տեսնենք ինչ են պատասխանում եւ վերջին շատ կարճ, եթե կարելի է պատասխանեք, սա պրովոկացիա չէ իհարկե։ Դուք պատկերացնում եք, ոչ էլ համեմատություն, դուք պատկերացնում եք, որ Ադրբեջանում հնարավոր է մեկը ձեր նման գա այսպես հանգիստ նստի եւ քննադատի բանակին եւ նրան ինչ է սպասում։ Նա նկատմամբ սպասում է քրեական հետապնդում, կալանք եւ զուտ հրապարակման համար, Բայց այն ինչ որ հիմա մենք նստած խոսում ենք, դա էլ հեշտ չի տրվել։ Դուք եթե հիշեք, ասենք թե նայեք արխիվները, հա, ապա Զինված ուժերի վերաբերյալ այս կոնկրետ փաստերի դրանց վերաբերյալ բարձրաձայնելը ոչ թե քրեական հետապնդման, այլ տեղեկատվական այնպիսի մի արշավեր կազմակերպում, ել չեմ խոսում կոռուպցիայի հետ կապված հարցերում եւ այլն, հա, որ դա վերջին հաշվով իմ համոզմամբ այնուամենայնիվ հասկացան, որ սա այստեղ չկա բացարձակապես մեկ այլ միտում, քան այն միտումը, որպեսզի իրավիճակը համապատասխանի մարդու իրավունքների եւ մարդկային արժանապատվությանը, բայց Ինձ ավելի շատ հիմա մտահոգում է այդ իհարկե դա գուցե այլ թեմա է, բայց փոխանակ այս հարցերի ուղղությամբ գործողություններ կատարեն, մեզ առաջարկում են ազգ-բանակ կոնցեպցիան, որը այս խնդիրներին լուծում չի տալիս։ Դրա մասին առանձին կխոսենք եւ փակելով թեման, ես ուզում եմ հիշեցնել իմ լրագրողական այսպես գործունեությունից մի դրվագ, երբ որ 1999 թվականին ես փաստորեն այսպես ասեմ դատավարություն եմ անցել իմ նկատմամբ, որովհետև Հայաստանի սահմանի Ադրբեջանի հետ սահմանի գյուղերից մեկի մասին, դիրքերից մեկի մասին տվել էի տվյալ, եւ ես հիմա ուղղակի հումորով եմ հիշում դա, որովհետև հիմա կարելի է Google-ը բացել եւ ամեն ինչ տեսնել, այսինքն ժամանակը այնքան է փոխվել, որ նաեւ ուզեն չուզեն իշխանությունները պիտի փոխվեն, այսինքն սա բնականաբար պետք է փոխվեն եւ մենք պետք է այդ փոփոխությունը պահպանենք, ոչ թե թույլ տանք, որպեսզի ինքը հետը դացածի։ Ես համաձայն եմ, որ ինչքան էլ որ դժվար տրվի, այնուամենայնիվ այսպիսի զեկույցները նաեւ իշխանություններին սթափության են մղում եւ սրանք շատ կարեւոր կանխարգելիչ նշանակություն ունեն։ Շնորհակալություն եմ հայտնում հրավերս ընդունելու համար եւ կրկնեմ, որ եւ կփորձեմ նաեւ պաշտոնական տեսակետ ստանալ, որ 2016 թվականին փաստորեն 13-ով ավելի մենք զոհեր ենք տվել եւ դուք ձեր երեկվա զեկույցում այս զոհերի մասին տվել եք մահացության դեպքերի մասին անուն առ անուն։ Հիշեցնեմ, որ տաղավարում ես զրուցում էի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։